Բարի լույս։ Ես ճիշտ ասած երեք ընկերոջդ էի սպասում, որ կգա կամ կզանգի։ Ինքն ու Բելան խոսել են ու իրար երևի ասել են ամեն ինչ։ Ինչ են խոսել։ Բելան ինձ ոչ մի բան չի ասել։ Մամ, դու գիտես, որ ես երբեք չեմ խառնվի Գոշի գործերին։ Ինքն էլ թույլ չի տա։ Ու այնպես չի, որ Բելան աչքիս լույսն է, բայց այն ինչ որ կատարվում է հիմա, դա նորմալ չի։ Գիտեմ։ Բա մի հատ չհասկանանք ինչ ենք անում։ Գոշը հետնա։ Դա խոսեն հասկանան իրար։ Ես քեզ պատմեցի, որ դեղյակ լինես։ Բան չկա, Բելա ջան, ես կիմանամ երեք դու որտեղ էիր։ Իմացիր։ Ես մի անգամից այդ լակոտից էլ կհարցնեմ։ Հուսով եմ տղամարդկություն կունենա, ինչ ճիշտ կպատասխանի։ Արթովին։ Երեք նամակ Բելայից, երկուշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։